Դեպքերի մեծ մասը հայերին ծեծելով, տանջամահ անելով են սպանել եւ նույնիսկ ողջակիզման դեպքեր են արձանագրվել։ Այս ամենը նույնիսկ խորհրդային դատարանն է արձանագրել։ Եւ հավաքված գործերով սկզբից 27 սպանված անձ է նույնականացվել, բայց միայն դիահերձարաններում այդ ժամանակ 70 անհատի անձի նույնականացում փաստորեն կատարված չի եղել։ Եւ տարբեր մասնագետներ տարբեր տվյալներ են առաջ քաշում զոհերի թվաքանակի վերաբերյալ։ 27-ից հետո, այդ 27 անձանց ցուցակի հրապարակումից հետո լուսանկարներով 32 անձի մասին է խոսք գնացել, հետո ընդհանուր անհայտ կորածների հետ ցուցակը 100-ից է անցել եւ ի վերջո մասնագետներ կան, որ պնդում են, որ մինչեւ 200-ի չափ միայն զոհերը կարող են լինել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։